Պարոն Թոմասյան, ըստ ազգային վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալներին, Հայաստանում անշարժ գույքի արգու վաճառքը կրճատվել է նախորդ տարվա համեմատ։ Սա ինչով է պայմանավորված, արդյոք եկամտահարկի վերադարձի օրենքի չեղարկումն է սրա վրա ազդել, թե նաև այն անվտանգային խնդիրները, Ադրբեջանի ռազմատնչ հայտարարությունները եւս կարող են ազդել այս հանգամանքի վրա։ Շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն դեռևս մենք տարին չենք ամփոփել, ճիշտ է։ Եվ ըստ էության մենք կարող ենք վերջնական գնահատական տալ գործարքների նվազ կամ ավել լինելու վերաբերյալ, երբ որ տարին կամփոփենք, եւ տարին ամփոփելու համար դեռևս ունենք 1 ամիս եւ մի քիչ ավել ժամանակահատված։ Արդյունքում այդ ամփոփման արդյունքում մենք համապատասխան հաշվետվություն կհրապարակենք, իսկ թե պատճառները որոնք են, որ եթե կա նվազում գործարքների, ես կարծում եմ անվտանգային հարցերը չեն այդ պատճառները, որովհետեւ մենք 2020-21-22 թվականներին շարունակ տեսել ենք, որ անշարժ գույքի շուկան աճում է, եւ ըստ էության անվտանգային իմաստով որևէ խնդիր մենք այդ ժամանակահատվածում չենք նկատել, որ գործարքները այտենց խոշոր ծավալներով նվազում գրանց են։ Որոշակի իմաստով եկամտահարկի վերադարձի ինստիտուտը, որ ասում եք, դա հակառակ է, սպայդերությամբ ավելի խթանել է, որպեսզի գործարքների ծավալը ավելանա, որովհետև այս սպայդերությամբ չի սահմանափակված, կոնկրետ ժամանակացույց կա դրված, եւ այդ ժամանակացույցի ընթացքում եւ Երևանի եւ համապատասխան մարզերում կսահմանափակվեն։ Նմանատիպ գործիքակազմը ավելի շատ կխթանի, որպեսզի գործարքների ծավալը հիմա ավելանա, քան թե նվազի։ Նաև այսպիսի կանխատեսումներ կան, որ մյուս տարվանից արդեն բնակարանների գները կնվազեն։ Այս կանխատեսումները որքանով են իրատեսական եւ ինչով է պայմանավորված լինելու։ Տեսեք, անշարժ գույքի շուկան ինքը տարբեր գործոններից կազմված շուկա է, այսինքն մի պարագայում անշարժ գույքի շուկայի վերաբերյալ վերլուծություն կարելի է կատարել հաշվի առնելով երկրի տնտեսական վիճակը, կարելի է կատարել հաշվի առնելով աշխարհաքաղաքական վիճակը, կարելի է կատարել հաշվի առնելով բնակչության գնողունակության վիճակը եւ այլն եւ այլն։ Այսինքն կանխատեսումները, որոնք ասում են, որ անշարժ գույքի շուկայում գների նվազում տեղի կունենա, ըստ էության պետք է հիմնված լինեն փաստերի վրա։ Ես առնվազն նման հիմ փաստերով հիմնավորված կանխատեսումներ շատ չեմ հանդիպել, կան մի երկու դրվագներ, որ լրատվականներում պատտվել են, բայց ըստ էության մենք պետքա իրական շուկայից չկտրվենք։ Եթե շուկայում կա գործարք, կա առաջարկ եւ կա պահանջարկ, ըստ էության առաջարկ եւ պահանջարկի դեպքում սահմանվում են համապատասխան գները, եւ նվազեցում անշարժ գույքի շուկայում գների կարծում եմ տեղի չունենա։ Նաև ըստ վիճակագրական կոմիտեի նվազել է արգու վաճառքը բնակարանների, օտարերկրացիների հետ կապված, հիմնականում նրանք ձեռքբերված անշարժ գույքը վաճառում են։ Սա ինչով է պայմանավորված եւ ընդհանրապես ինչ կասեք այս տարվա ընթացքում, քանի օտարերկրացի մասնավորապես օրինակ հնարավոր է Ադրբեջանի քաղաքացիություն կամ Թուրքիայի քաղաքացիություն ունեցող քաղաքացիներ Հայաստանում անշարժ գույք ձեռքբերած լինեն։ Տեսեք, վիճակագրական տվյալներ այս պայմանությամբ իմ ձեռքի տակ չկան, ես կդժվարանամ ձեզ ասել, թե քանի օտարերկրյա քաղաքացիներ են Հայաստանի Հանրապետությունում գույք ձեռք բերել, բայց ըստ էության մենք պետք է հաշվի առնենք մի բան, որ եթե կա հետաքրքրություն Հայաստանի Հանրապետությունում օտարերկրյա քաղաքացիների կողմից գույքի ձեռքբերման, դա լավ է, դա նշանակում է, որ մեր տնտեսության մեջ օտարերկրացիները ցանկություն ունեն ներդրում անելու եւ ներդրում անշարժ գույքի տեսքով, որը երկարաժամկետ է։ Կոնկրետ թե ավելի շատ վաճառել են կամ գնել են, դրա վերաբերյալ այս պայմանությամբ տեղեկատվությունը ձեռքիս տակ առկա չէ, թվերով չեմ կարող նշել, կարող է սխալվեմ, եթե գրավոր հարցումը ուղարկեք, մենք մանրամասն բացվածքով ձեզ կտրամադրենք։ Պարոն Թովմասյան, եւ արդեն վարձակալության շուկան կարծես սև շուկայից դուրս է գալիս եւ բերում են օրենքի դաշտ, պետք է արդեն հարկեր վճարեն, նոր է դեռ այս օրենքը պետք է ուժի մեջ մտնի, սակայն քննադատությունները այսպիսի մի ալիք է բարձրացրել, թե չեն կարողանում գույքահարկը վճարել, սա եւս լրացուցիչ բեռ է։ Սա վերաբերյալ ինչ կասեք եւ օրենքը ինչ է տալի, արդյոք կկանոնակարգվի շուկան։ Տեսեք, ուրեմն այսօր անշարժ գույքի վարձակալության գործարքները, բնակելի տարածքների գործարքների գրանցումը շատ-շատ փոքր ծավալներով է տեղի ունենում այն իրական պատկերի հետ, ինչը որ ունենք իրականության մեջ։ Եվ համապատասխանաբար մենք հասկանում ենք, որ այստեղ առկա է սև շուկա եւ պետական միջոցների չվճարում, այսինքն պետբյուջե չվճարում, եւ դրա պատճառով մեր գործընկերները պետական եկամուտների կոմիտեի համապատասխան փոփոխություններ նախաձեռնեցին եւ դեկտեմբերի 1-ից այդ փոփոխությունները մտնելու են ուժի մեջ։
հիմնական նպատակը այս փոփոխությունները, որովհետև մենք կարողանանք իրական արժեքը բարձակալությունների շուկան հասկանալ, ինչպես նաև կարողանանք պետության ֆիսկալ քաղաքականությունը իրականացնել, իսկ ինչ վերաբերում է գույքի չվճարելու կամ դրա վերաբերյալ բարդություններ ունենալու մասին, մենք 2020 թվականից կամ 21 թվականից այս հարցի շուրջ բազմաթիվ մեկնաբանություններ եւ այդ թվում հրապարակային հայտարարություններ ենք ունեցել, ըստ էության անշարժ գույքի վարձակալությունը դա եկամուտ է հավելյալ եւ հավելյալ եկամտի ընդհանրը 10% որ պետք է որպես հարկ վճարվի պետությանը ըստ վարձակալության արժեքի։ Այսինքն, եթե այսօր անշարժ գույքի բնակարանը կենտրոնում որևէ մեկը 400,000 դրամով օրինակ վարձակալության է տրամադրում, ունի 400,000 դրամ եկամուտ, 40,000 դրամը կվճարի որպես հարկ պետությանը եւ մեկ ամսվա վարձի ընդհանրը նվազ ինչ որ փոքր տոկոսը գույքի հարկն է տարեկան։ Եվ այստեղ կարծում եմ, որ այդ խոսքը, որ դժվարություններ կան գույքի հարկի վճարման, ինչպես մենք այդ եկամտահար այդ 10%-ը փորձենք վճարել, կարծում եմ արդարացված չէ։ Եվ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Հայաստանը կադաստրի վկայական չունի։ Ինչ է սա նշանակում։ Ես ենթադրում եմ, որ պարոն վարչապետը նկատի ունեցել, որ Հայաստանի սահմանները դեմարկացված եւ դելիմիտացված չեն։ Այսինքն, այսօր անշարժ գույքի յուրաքանչյուր միավոր հստակ ունի իր սահմանները։ Հաշվի չառնենք, որ կադաստրային քարտեզներում առկային սխալներ, այդ սխալների ուղղմամբ մենք հիմա առանձին աշխատանք ենք տանում, եւ համապատասխան յուրաքանչյուր գույքային միավոր ունի իր կոորդինատները, տարածական դիրքը երկրագնդի մակերևույթի վրա։ Կարծում եմ, որ վարչապետը նկատի ունեցել, որ դեմարկացված, դելիմիտացված չեն Հայաստանի Հանրապետության սահմանները։